Ֆրանսերեն 3-րդ դասարան, դաս 22։ Այսօր սովորելու ենք, թե ֆրանսերենում ինչպես են կարդում «etarre»-ը։ Ինչպես գիտենք, «etarre»-ը բառամիջում և բառիվերջում սովորաբար չի կարդացվում կամ կարդացվում է որպես «ը»։ Որպեսի «ein» բառամիջում կարդանք կոնկրետ «e», պետք է նրա վրա ունենանք նշաններ։ Ֆրանսերենում «e» կարդում ենք նաև «a» և «i» տառերի կապակցությունը։ Օրինակ, «un chaise» աթոռ, «un crê» կավիճ։ Սովորում ենք այս դասի ընթացքում նաև կարդալ «x» տառը, «six» վեց, «dix» տաս։ Ինչպես նկատեցիք, ունի կարդալու երկու եղանակ։ Մի դեպքում այն կարդացինք «x», մյուս դեպքում «s»։ Դա կախված է բառից։ Ֆրանսերենում գոյություն ունի «liaison» հասկացությունը, որը երկու տարբեր բառերը միմյանց հետ կարդալիս միացնում է իրար բառերը։ Հատկապես այն դեպքերում է դա կատարվում, երբ բաղաձայնին հաջորդում է ձայնավոր կամ ձայնավորին հաջորդում է բաղաձայն։ Օրինակ, six arbre, վեց ծառ, six hommes, վեց մարդ, un taxi, taxi, la box, արկղ, max, Felix, trois, երեք, quatre, չորս, six, վեց, dix, տասը, «un chèvre» այծ, «un fenêtre» պատուհան, «un veste» վերնաշապիկ, «un maître» ուսուցիչ, «un crê» կավիճ, «je» ես ունեմ, «j'aime» ես սիրում եմ, «un maîtresse» ուսուցչուհի, «six chaise» վեց աթոռ։ Ֆրանսերենում վերջավորությունները սովորաբար չենք կարդում. «Dix taxi» տասը տաքսի, six gom, վեց ռետին, dix hommes, տասը մարդ, six soies, վեց բադ, six armoires, վեց պահարան, six, dix, Felix, voici des chaises, ահա աթոռները, il y a trois chaises ici, այստեղ կա վեց աթոռ, այստեղ կա երեք աթոռ, voici des livres, ահա գրքեր, il y a quatre livres sur la chaise, աթոռի վրա կա 4 գիրք, voici des oies, ահա բադեր, il y a six oies ici, այստեղ 6 բադ կա, il y a 10 gommes sur la table, սեղանի վրա 10 ռետին կա, j'aime ma mère, ես սիրում եմ իմ մայրիկին, j'aime ma maîtresse, ես սիրում եմ իմ ուսուցչուհուն, «J'aime le chocolat», ես սիրում եմ շոկոլադ, «J'aime la tarte», ես սիրում եմ տորտ, «J'ai une pomme», ես ունեմ խնձոր, «Tu as une gomme», դու ունես ռետին, «Il a une carte», նա ունի քարտեզ, «Elle a une tarte», նա ունի տորտ։ Նախադասությունները մեզ սովորեցնում էին բայի խոնարհման տարբերակը, դեռ սովորում ենք եզակի թվի խոնարհումը։ Առաջին դեպքում օգտագործեցինք միայն «ես» դերանունը, իսկ երկրորդ դեպքում «ես», «դու», «նա»։ Ֆրանսերենն ունի «նա» գրելու երկու տարբերակ, մեկը արական սեռի համար, մյուսը իգական։ «Il» ասում ենք, երբ խոսում ենք տղայի մասին, «elle» երբ խոսում ենք աղջկա մասին։ «As-tu», «դու ունես», «je» ես ունեմ։ «Max, as-tu un stylo», «Max, դու գրիչ ունես»։ «Oui, j'ai un stylo», «այո, ես գրիչ ունեմ»։ «Felix, as-tu un gomme», «Felix, դու ռետին ունես»։ «Oui, j'ai un gomme», «այո, ես ռետին ունեմ»։ «Donne-moi», «տուր ինձ», «S'il te plaît», «խնդրում եմ»։ «Voici ma gomme», «ահա իմ ռետինը»։ «Merci, Felix», «շնորհակալություն, Felix»։ «Nicole, as-tu une règle», «Nicole, դու կանոն ունես»։ «Oui, j'ai une règle», «այո, ես կանոն ունեմ»։ «Ու է տա ռեգլը», «որտեղ է քո կանոնը»։ «Էլեսյո մա տաբլը», «այն իմ սեղանի վրա է»։ «Ապոխտ մուա տա ռեգլը», «սիլ տպլե»։ «Բեր ինձ քո կանոնը», «խնդրում եմ»։ «Վուասի մա ռեգլը», «ահա իմ կանոնը»։ «Լյ մետխը դի», «Ֆելիքս վա օ տաբլո»։ Ուսուցիչն ասում է, «Ֆելիքս, արի գրատախտակի մոտ»։ «Ֆելիքս վա օ տաբլո»։ «Ֆելիքսը գնում է գրատախտակի մոտ»։
Avec la craie, il écrit. C'est un oiseau. Կավիճով նա գրում է. Սա թռչուն է. Վարժություն մեկն ինձ մոտ չի երևում, բայց ինչպես հասկանում եմ, բաց թողնված տարրեր կան, որոնք պետք է տեղադրել։ Դասի մեջ կունենաք այդ բառերը, դասից փորձեք գտնել ճիշտ պատասխանները։ Վարժություն 2. Բացառատոպրակը եւ ազատ իր վերջավորությունները։ Գրիր այս բառերի հոգնակին։ Ըն ստիլո օ, ըն բատո ը ա ը, ըն շապո դարձյալ ը ա ը, ըն կուտո ը ա ու եւ ըն օտո պարզապես օ։ Ստիլո եւ օտո բառերի վերջում պարզապես ավելացնելու եք s հոգնակի թվում։ Իսկ բատո, շապո եւ կուտո բառերի վերջում ավելացնելու եք x։ Բոլոր բառերը հոգնակի թվում գրելու եք d նախտիրով։ D ստիլո, D բատո, D շապո, D կուտո, D սոտո։ Վարժություն 3. Կազմիր 2 նախադասություն։ Ինձ մոտ դարձյալ չի երևում, ինչի մասին է նախադասությունը։ Վարժություն 4. Ֆ. Կատարիր հրահանգները։ Վա օ տաբլո, գնա գրատախտակի մոտ։ Ուվ գլե լիվղը, բացիր գիրքը։ Ֆերմ լա պորտ, փակիր դուրը։ Դեսին ուն պոմ, նկարիր խնձոր։ Վարժություն 5. Ասա ծաղիկների անունները եւ նրանց գույնները։ Ինձ մոտ նկարները դարձյալ չկա։ Դասագրքում մենք արդեն ունենք բոլոր ծաղիկների անունները, հետևաբար դուք կարող եք դասագրքից գտնել եւ գրել։ Վարժություն 6. Վերադարձրու նշանները տերերին։ Ըն կեպի, ըն բեղե, ին շևրը, ին պուպե, ին ֆնայթը, սեսիլ, ին զեբրը, զոե։ Գլխարկ, բերետ, այծ, տիկնիկ, պատուհան, սեսիլ, զեբր եւ զոյա։ Քանի որ նկարը դարձյալ աղավաղված է ինձ մոտ, հետևաբար վարժությունը կատարել չեմ կարող, բայց կարող եք գտնել, եթե ձեզ մոտ նկարը լավ երևում է։ Վարժություն 7-ն առաջարկում է խոսել ներքևում պատկերված նկարի մասին, որն ինձ մոտ դարձյալ չի երևում։